Շնորհակալ բարձրագույն դատարան։ Ես կարծում եմ իրականում գլխավոր դատախազությունը շատ ազգինացնել այս գործը պահելով իր այս ստորաբաժանմանը առանց թաքցնելու քաղաքական այն իմաստը, հետապնդումների փաստը և գլխավոր դատախազության ազնվության համար կարծում եմ պետք է այստեղ անպայման կրեդիտ տալ օրենսդրության դեմ ուղղված պետական իշխանության դեմ ուղղված համապատասխան անձնագործությունների ստորաբաժանման ներկայացնելն են զբաղվելու այս գործով, որտեղ որ չկա պետության պետական իշխանության դեմ որևէ արարք, միայն բացահայտում է, ամրագրում է, ևս մեկ անգամ փաստում է, որ գործող իշխանությունների կողմից տվյալ պարագայում գլխավոր դատախազության այդ գործը դիտվել է բացառապես, մի փոքրիկ ճշգրտում կան է, որ պետական իշխանության տվյալ պարագայում ստորաբաժանման անվան մեջ կօգտագործվի սեփական իշխանության պաշտպանության համար, այս տեսակետից շատ ազնիվ է բախվել գլխավոր դատախազությունը և կարծում եմ, որ սա պետք է անպայման արձանագրվի որպես փաստ, որը պոզիտիվ է թե նեգատիվ է, արդեն կախված է նրանից մարդու բաժանականության, թե չէ։